Պարոն Միքայելյան, Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կալանավորված է երկամսյա կալանքի տակ է գտնվել, նա սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքով մարտի 1-ի 2008-ին։ Գիտենք նաև, որ փաստաբանները օրերս ասուլիս տվեցին, նորից անդրադարձան մի շարք թեմաների, մասնավորապես քնչականի պետի խոսքին էին անդրադարձով օրերս հարցազրույց էր տվել, նշում եմ, որ անընդհատ շինծու սարքած գործ է առանց փաստերի, և այս ամենը քաղաքական վենդետա է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Նաև այս ժամանակահատվածում ստորագրի հավաք է իրականացվում, որպեսզի խափանման միջոցը փոխվի։ Ձեր գնահատականը այս ընթացող պրոցեսներին։ Նախ սկսենք, որ քաղաքական վենդետա չէ, այդ 0032-38 հրամանը, որ կար, քրչականի պետը կարծում եմ շատ պարզ անհասկացողների համար նույնիսկ բացատրեց, թե ինչումն էր այդ խնդիրը, ինչումն էր այդ հրաման արձակելը և սահմանադրական կարգը տապալելը։ Եվ եթե մարդիկ դեռ չեն դիտել այդ հարցազրույցը ազգային հեռուստատեսությամբ, թող այսօր YouTube-ում փնտրեն և գտնեն, և պարզ ասվում է, որ զորքը հանվել է ժողովրդի դեմ, և դա իրոք սահմանադրական կարգի խախտում է, խոշոր խախտում է, և առաջի կետով է մեղադրանքը տրված Պարոն Քոչարյանին։ Ու գիտեք ինչ կա, ժամանակն է, որ արդեն բոլորը պատասխան տան։ Գիտեք, անպայժելիությունը արդեն այս երեք նախագահների ընթացքում հասել էր մի տեղ, որ հաջորդը գալիս էր և ասում էր, որ նախկինները չեն պատժվել, և ինքն է կարող է անել այն, ինչ ցանկանա և չպատժվի։ Մի փոքրիկ օրինակ բերեմ, իմ ընկերը մի առումով եղել էր Չինաստանում, գուբերնիաներից, այ մարզերից մեկի մարզպետի հյուրն էր եղել, մարզ, որտեղ 180 միլիոն մարդ կա ապրող, և տարբեր տեղեր շրջել էին միասին, վերջը մտել էին դատարան, և ցույց էր տվել դատավորի աթոռը, և ասել էր, գիտեք ինչ նյութ է այս աթոռը ինգեցած, հրահանդուրը ասմա կոշտ մատերիալ էր, ես ասմա սկզբից չկռահեցի, հետո որ հարցրեցի, ինչ է, ասմա սա այս դատավորի նախկինում նստած դատավորի մեջքի կաշին է, որը քերթել են, տվել են մահապատիժ իրեն կաշատպեսներով համար, կաշին քերթել են ու գցել են այդ աթոռին, ու հիմիկվա դատավորը նստելով, հենվելով նրա մեջքի կաշվի վրա, ինքը անընդհատ գիտակցում է, որ կաշարկի համար կարող է նույն ճակատագրին աշխատանալ։ Եվ ամբողջ խնդիրը սրանում է, որ կա պետություններ, որտեղ կա պատժելիություն, եթե կա պատժելիություն, ինչքան էլ հնարավորությունները ղեկավար անձանց մեծ են, այնուամենայնիվ նրանք ինչ-որտեղ խուսափում են կաշարկվեցնել կամ պետական թալանով զբաղվել, կամ հենց սահմանադրական կարգ խախտել, սա կնելեք խախտում է ամբողջ ազգի առաջ, խոսքը այդ 10 հոգու մասին չէ, այստեղ տապալեցին սահմանադրական կարգը և ոտնահարեցին Հայաստանի, հայ ազգի ինքնությունը։ Պարոն Միքայելյան, եթե մի փոքր ավելի հետ գնանք, պետք է հիշենք, որ դեռևս 96 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանն էր տապալել ախտեր սահմանադրական կարգը, այս դեպքում ավելի ճիշտ չէր սկսել նրանից։ Ուրեմն, ճիշտ ասած, ներկայիս պարոն վարչապետը ավելի սրությամբ ուղղված էր Քոչարյանի դեմ, բայց երեք նախագահներն են պարտավոր են պատասխան տալ իրենց արածի համար։ Այ երբ երեք նախագահները կգա և պատասխանատու կլինեն և թալանը կվերադարձնեն պետ բյուջե, այդ ժամանակ ես կարող եմ հավատալ, որ հաջորդիվ եկող ցանկացած ղեկավար արդեն թալանով չի զբաղվի, և համամիտ ընդդեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը նույնպես պատասխան ունի տալու, բայց այստեղ էլ մի այլ նրբություն կա, որ մի երկու ամիս առաջ պարոն վարչապետը հայտնեց, որ իր քաղաքական
իդյալը, Մուսան, հա, լիդերը համարվում է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ թե ինչպես նա կվարվի այդ նախագահի հետ, կարծում եմ սա ոչ թե իր հայացողության վրա է, այլ սա ամբողջ ազգի սպասումն է, որովհետև այդ տասնամյակները մեր կյանքի հաշվին գնաց։ Մենք տանջվեցինք, մենք տարապեցինք, ով փախավ, փախավ, ով մնաց, տարապեց, տանջվեց, որպեսզի հետագայում երազներ փայփայելով, որ կգա մի օր, որ հայրենիքը կլինի իրոք ազատ, անկախ և անկոտրում։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանն ի վերջո չի կարող ձեռք տալ իր քաղաքական իդեալին։ Գիտեք, շատ ցավալի կլինի, և այդ դեպքում ինձ թվում է ժողովրդի մոտ հիասթափություն կառաջանա, քանի որ նույն բան արել է առաջին նախագահն, նույն բան արել է երկրորդ նախագահն, և նրանք հավասարազոր պարտավոր են պատասխան տալ ժողովրդի, ազգի, հայրենիքի առաջ։ Ստորագրահ հավաքին ինչպես եք վերաբերվում, գիտենք մեծամասամբ հանրապետական ուսակցության ներկայացուցիչներն են ստորագրահ Ռոբերտ Քոչարյանի խախտման միջոցը փոխելու համար, նաև Վիկտոր Սողոմոնյանը նշեց դաշնակցությունից է մարդ կա, ինչու են նախ գաղտնի պահում, թե ովքեր են ստորագրել, որ պատգամավորներն են ստորագրել։ Ակնհայտ հանրապետականներն են, այդ հանրապետականները գալիս են Ռոբերտ Քոչարյանից, իրենց աճեցրած լիդերներն են, իսկական հանրապետականները վաղուց հանրապետական կուսակցությունում չէին, ասեմ, ինքս պաշտոնապես կարամ հայտարարեմ, որ հանրապետական կուսակցության հիմնադիր անդամ եմ եղել, ես չգիտեմ այս մասին մենք խոսել ենք թե չէ, բայց ես Աշոտ Նավասարդյանի, Վարդան Հարությունյանի, մարդիկ կան, Ազատ նաև Արշակյան, իհարկե նա հետո քրիստոնյա-դեմոկրատական կուսակցությունը, մարդիկ կային, որ իրոք հանրապետական կուսակցության հիմնադիրել էին, և եկավ ժամանակ իրենց ուղղակի օրեն հեռացրեցին այդ կուսակցությունից տարբեր պատճառներով, քանի որ այդ կուսակցությունը դարձավ օլիգարխիկ համակարգի արդեն կոնկրետ հաստացի մի վայր, որտեղ կարող էին լինել միայն մարդիկ, որոնց գաղափարը պետական թալանն էր։ Իսկ գաղտնի պահելը դա միևնույն է, ես թվում է այդ ստորագրի հավաքը ինչ-որտեղ մի օր կբացահայտվի, և մենք իմանանք ովքեր էին տանջվում, դողորում, ինձ թվում է դա հիմնականում հանրապետականն ու դաշնակցությունն է։ Եվ վերջին հարցը այս թեմայից շուրջ, գիտենք, որ դատախազությանն են դիմելու, որպեսզի խափանման միջոցը փոխվի, Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները, և ենթադրենք, որ այդպես է լինում է, և Ռոբերտ Քոչարյանը հայտնվում է դրսում, այսինքն այդ երկամսյակ ալանքը չեղարկվում է, հնարավոր է դուրս գալով Ռոբերտ Քոչարյանը կարողանա իր շուրջը կոնսոլիդացնել մի շարք ուժերի և դառնալ հակակշիռ Նիկոլ Փաշինյանի դեմ։ Նախ սկսենք նրանից, որ ես երկու ձեռքով ողջունել եմ Նիկոլ Փաշինյանի շարժումը և կողքն եմ եղել ահագին, ու այսօր Նիկոլ Փաշինյանը պետք է հզոր թիմ հավաքի, որը չգիտես ինչու դեռ չի անում, իսկ այդ հզոր թիմը, եթե հարցնում են ով պիտի լինի, ես կարող եմ ասել, իսկական հայրենասեր նվիրյալ մարդիկ, որոնք չեն թալամել ու չեն կողոպտել, որոնք սիրում են հայրենիքը ամեն ինչից վեր, ու որոնք պատրաստ են ծառայել հայրենիքին, իրոք հայրենիքին, ոչ թե ենթատեքստերով հայրենիքին, այլ հենց հայրենիքին ծառայել, ու ժամանակն է, արդեն ժամանակը իսկականից գնում է դեպի ներքև, որովհետև այսօր դեռ բավականին պոստեր կան, որտեղ այդ պոստերը զբաղացնում են հանրապետական կուսակցությունները, և խոչընդոտում են ամեն կերպ Նիկոլ Փաշինյանի մաքուր աշխատանքին։ Ես մի առավոտյան զրուցում էի Ռոշյան սովխոզի բնակիչներից մի երկուսի հետ, որոնք ասում են Նիկոլից հետո պարբերաբար մեր հոսանքը և ջուրը ամեն օր կտրում են։ Այսինքն փոքրիկ խոչընդոտներ են, որոնք բերում են այն գաղափարին հասարակ բնակչի, որ
Մինչև այս չի եղել այդպիսի բան, այսօր արդեն իրենց ջուրը կամ ոսանքը կտրվում է։ Սա թեթև բաներ են, որոնք եթե իրոք Նիկոլ Փաշինյանը ուզում է ստեղծել այն պետությունը, որ ինքն է խոստացել, ուղղակի պետք է հանրապետականների ցանկացած պոստից արմատախիլ անել։ Ուղղակի հանրապետական կուսակցությունը պետք է արմատախիլ անի այս ժողովրդի թե գաղափարից, թե կյանքից։ Իսկ Ռոբերտ Քոչյանը կլինի հակակշիռ, եթե դա այդպես դրսում մնա։ Ռոբերտ Քոչյանը չեմ կարծում, որ կլինի հակակշիռ, միայն մեկ պատճառով. Երեք նախագահների ժողովուրդը ատել է, և եթե մաքուր քվոյով պիտի ինչ-որ հակակշիռ գա, այսօր չեմ կարծում, որ կա մի այդպիսի ուժ կամ կա մի այդպիսի լիդեր, որ կարող է Փաշինյանի դեմ կանգնել։